ու խցանի տակ գրված կոդն ու ստացիր հնարավորություն շահելու նվերներից մեկը։ Ամեն օր մեր ֆերմերներն ընտրում են լավագույն կարտոֆիլները, որից պատրաստվում են ձեր սիրելի Lay's չիպսերը։ Հատընտիր կարտոֆիլ անուշահոտ պապրիկայի համով։ Ամեն օրն ավելի համեղ է Lay's-ի հետ։ Take me out my mind. Արի Mobile Center, գնիր iPhone 17 Pro Max 256 GB սմարթֆոնը 539 900 դրամով, իսկ iPhone 17 Pro 256 GB սմարթֆոնը 499 900 դրամով։ Mobile Center, բջջային հեռախոսների և աքսեսուարների խանութների ամենամեծ ցանցը Հայաստանում։ Իսկ դու պատրաստ ես զգալ թարմությունը։ Հյութեղ կիտրոն և անանուխ։ Նոր Sprite Mojito-ի համով։ Զովացնող թարմություն։ Աֆոբազոլ Օտիսի Ֆարմ Պրո։ Ստրեսի և տագնապի հաճախակի դարձած դրսևորումների դեպքում չի առաջացնում քնկոտություն և կախվածություն։ Քյոչարևի տակ վառվա, էրվվա ու խորովա, ցուրտը ուլերի պարվա, բերեց Պեպսին ամառվա, վայ Պեպսի, վայ Պեպսի, վայ Պեպսի, էս ամառվա։ Ավետ Բարսեղյան։ Հիմնականում պապան ընտրում է այս մարդկանց, որ ինքն էլ աղջիկ ունենա, ես ու պապան դառնանք ամել բաժանարներ։ Իրականում, երբ որ իմ աչքերը կապում էին, ես տեսնում էի ուղղակի։ Ձեր աչքերը փակում են, դուք տեսնում եք։ Թեքվում ես, այսպես և սենց գնում ես։ Էդի ավելի շատ ոնց որ հարկ ես պուլպուլակ է։ Ռոբերտ ջան, դեղատան են աղջիկն ա, սխալ եմ ասել, պիտի ջրով էդի անել։ Արա, լավ լուրջ ես ասում։ Վիրավորեմ Ավետ Բարսեղյանին, Իհարկե։ այ անտաղանդ։ Այ, խնդրում եմ, զոնիր ինձ բանաստեղծություն տխմար տականք։ Կասկածելի երեկո։ Այսօր Արմենիա TV-ի եթերում։ Ես թույլ չեմ տա, որ նա փողոցից ինչ-որ մի պատահական աղջիկ վերցնի ու ես տուն հարս բերի։ Իմ թոռը բավական խելք ունի, որ փողոցից ընտրություն չանի։ Ըստ Ֆելոյի պատմածների, ասում են, շատ խելացի և բարի աղջիկ է։ Միայն թե հարուստ չի, այսինքն՝ քո քիմքին հարիր չի։ Դու չես կարոտել Մերիի համբույրներին։ Դու չես կարոտել Մերիին։ Մերի! Ախ! Մերի! Դժվար ապրուստ այսօր Արմենիա TV-ի եթերում։ Տեսի, առավոտից էստեղ ենք։ Մի քանի բան նայել ենք, փորձել ենք։ Ոնց որ վատ չի։ Հա, շուտ լավ։ Ես մենակ մի բան չեմ կարող հասկանամ։ Ես ինչի համար եմ էստեղ, եթե Արամը հիմա Արամը միշտ չի, որ էստեղ ա լինում։ Այդ մեկ։ Ու առհասարակ հուսամ, որ մոտ ապագայում էստեղ չի էլ լինելու։ Համեն ինչի քո համար մի զբաղմունք չես գտնում, գնա լուսանկարչի մոտ ասա, երկու-երեք ֆոտո անի։ Հա, ի դեպ, վաղն էլ նոր ֆոտոսեսիա ես ունենալու, կպատրաստվես։ Լավ, գնացի։ Քավոր կարելի է։ Արի։ Քավոր, խոսելու բան կա։ Էն Իննայի հարևանի հարցը ինչ եղավ։ Դե, տղերքը բարեկամների ցուցակները կազմել են, պտտվում են բոլորի հետ, շփվում են, էս չի որ անհանգստանալու կարիք կա։ Ալիք, էդ արագացնել ա պետք։ Ես չեմ ուզում հերթը հասնի նրան, որ ոստիկանները ուզեն Աննայի հետ զրուցել։ Էն պայմանագիրը պատրաստեցիք, կոպիան տվեցիք ոստիկաններին։ Հա, իհարկե։ Քավոր, մեկ էլ, Հա, խոսա, ասա, մենակ կարճ։ Մենք արդեն Լյուսկայի հետ նշանադրության օրը որոշել ենք։ Ուղղակի ուզում էի, որ դու քո համաձայնությունը տայիր։ Լավ։ Դե ինչ ասեմ։ Դե ուրեմն շնորհավորում եմ։ Դու չգիտես, որ ինձ չես կարա խաբես։ Էդ տենց վռազ-վռազ ուզում ես ամուսնանաս, որ ոտիդ տակի հողը պնդացնես, հա։ Բայց իմացի, ոչ մի կոպեկ չես ստանալու։ Անենց որ շնորհավորում եմ։ Աննա։ Այնքան ուրախ եմ, որ քեզ տեսնում եմ։ Այնքան շատ բան ունեի ասելու քեզ։ Ես էլ։ Իսկ հիմա ես չեմ կարող կանգնել ու նայել, թե ոնց է հայրս համբուրվում իմ սիրած մարդու մոր հետ, պապ, հասկանում ես։ Թև։ Մենք նոր տեղեկություն ենք ստացել Իննա Սախանովայի սպանության գործով, ու այդ տեղեկության հետ դուք կապ ունեք։ Այսինքն։ Մենք զանգ ենք ստացել ու զանգողը պնդում է, որ դուք և Սախանովան ինտիմ կապերի մեջ եք եղել։ Ես մեղավոր չեմ, մամ! Ռոֆի, բան արա, խնդրում եմ։ Ավազե դղյակ, այսօր Արմենիա TV-ի եթերում։ Դավ։ Կոֆեն պատրաստ է։ Ո՞րն է իմը։ Երկուսն էլ դառն են։ Ես գնացի։ Դավ, արի նստի խմի կգնաս։ Այ գործը մնաց։ Ոյ, Դավ չի մնա, արի նստի։ Հա, գիտես, չէ՞։ Ոնց որ ստացվում է։ Դե բա ուրիշ տարբերակ կար, դա 6 տարեկանից ես գործի մեջ ես։ Հա, բայց ինձ եմ դառնում, ոնց որ առաջի անգամ խմոր անեմ։ Որովհետև քո սեփական բիզնեսն ես անում արդեն։ Այ ուրա, Աստված ամեն ինչ մեր ուզածով ստացվի։ Կստացվի, Դավ, հաստատ կստացվի։ Որ այսքան աշխատում ենք, տանջվում ենք, չի կարա ոչ մի բան վատ լինի։ Համ էլ ես քեզնով շատ եմ հպարտանում ու քեզ շատ շնորհակալ եմ։ Ինչու եմ ես շնորհակալ։ Դե որ այսքան տանջվում ես ու չես հանձնվում։ Որովհետև հանձնվելու տարբերակ չունենք, պետք է մենակ առաջ գնանք։ Դավա, ուղղակի կարայիր ասեիր, որ դու էլ ինձնով ես հպարտանում։ Ես մինչև քո մեջ ռոմանտիկայի տարական ինչ-որ բաներ մտցնեմ, կծերանամ։ Նայր ջան, որ իմ դեմքին նայում ես, ինչ-որ ռոմանտիկայի նշույլ տենում ես։ Չէ, չեմ տեսնում, բայց ուզում եմ տեսնեմ։ Իրականում ոչ մի մունաթի նշույլ էլ չեմ տեսնում, բայց տեղն եկած վախտը շատ լավ էլ մունաթ ես գալիս։ Նայր, կլինի սպասես ես գործը պրծնեմ, հետո կռվենք իրար հետ, հա։ Չէ, չեմ սպասում։ Ահա, սկսվեց։ Դավա, որովհետև ես քեզ լավ բաներ եմ ասում, դու ընդհանրապես։